Sit down. Sit down over. Yes. Hamas yürü over. Yes. Ha, ulan. Sen ke pasporto. Hamas yürü ke. Բայց քեզ չէ դակսեմ։ Չէ դակսեմ։ Դուք ցեստը գեծ արի կաստեղ։ Տույս տղա։ Մենա գանդեր կնի։ Ոչ երեխա, ոչ բան, ես բան, ես եմ։ Ինչ կվարես։ Ան ատարեմ դերը, թղթերը կուտանը դոնք։ Այդպես բան էլ։ Գինեմ գվարեմ, փեդե մարը գվարեմ։ Շատ ունիս փեդ։ Հա։ Կուբը մարել եմ իշքան վաղտե վարել եմ թիկեմ եմ մնաց էին էլ աբրի աբանի արև դուսա։ Ենի գոր փող պարնեց մեզի։ Կակո Հա, այդ փողը վառար։ Հա, էդի։ Հիմա լավ, մենք քեզ փետ կուտանք, հա։ Հա, Մերնիմ ջանի։ Հիմա կփերենք, լավ։ Հիմա մենք քեզ վառելա փայտ կուտանք։ Հա։ Հետեք տեսնենք էլ ինչով օգնենք, հա։ Իջեք կարուն հեկ եք դալի չա։ Հա, աբրի։ Բարի։ Ավրիշ։ Ինչ եմ ասում, դա։ Կդանք, գնացի քարտ իրացել օգնի, քեզ կդա։ Գնացի։ Ավրի արև։ Լադոր չտեսնի։ Մի քեզ առողջություն։ Լավ, արե տաքսի, տաք եղե։ Մի ջանքի։ Արե, հետո մենք էլի կօգնենք, քեզ։ Հա։ Ավրիշ։ Դե գնացին, քաջ օջին քեզ։ Գնաց բաթի մինը։ Առողջում, կանի դեպերեն։ Սրանք բերեն քեզ, հա։ Ժողովուրդ։ Ես երեխեն աղջիկս 1-ը կիսուրս կքնի։ Մեկ ռաֆատին վրա ես ու կիսուրս կքնի երեխեն հետ։ Այսինքն 4-ով ես մի սենյակն եմ ասեցի ես։ Անուսը բաներ հետացակում չկա, բնական է չստանաք, ես է ձեր հայրական տունն է, դե, հա։ Ես մի սենյակի մեջ բավարարա չունի կա դրաս։ Կազմեխո վարածը փչացել է, այնքան ենք բարել ու մաշել է։ Հիմա տեսեք, մենք ցնտ հապուստը տանք, որ կարող ենք նաև վարելա փայտ տալ, բայց դուք վարարան եթե ունենաք վարարան մեզ զանգիք, մենք վարելա պայտ կպերենք։ Հա, որին ես էր տնակը, դիմացին է, հա։ Մի տեսեք, մենք սնում հատուս տեղեքին, եթե վարելա պայտ տանք, դուք վարան չունի։ Չունի, թերոսի կոլիչում։ Վարելա պայտ չունի, վարան չունի։ Մեմ էինակ, ես է կուքովը պտի կարսին դու ստեղ չես։ Դոմիկի տեղը ուր էղ է ասեմ։ Այն մերմին ճանի։ Հալա։ Նեան, գնա առողջության բարես։ Մերով եմ անազգան, մենք իմանամ։ Այդյա բարյա։ Հայդ եմ սիտեզի, առողջություն։